Abi yedik kom. Bar yedik o sirilmiş. Երկար ժամանակ չենք հանդիպել։ Գիտեմ, որ շատ-շատերդ սպասում եք մեր հանդիպմանը։ Գիտեմ նաև, որ կարևոր է մեր հանդիպումները եւ ինձ համար եւ ձեզ համար։ Գիտեմ նաեւ, որ շատ-շատ անհանգստացած եք, շատ-շատ ինչուներ կան կուտակված, եւ մենք այսօր ուզում եմ անդրադառնանք այդ շատ կուտակված ինչուներից մի քանիսին։ Եվ նորից ու նորից հիշեցնում մեզ բոլորիս մի շատ կարևոր ճշմարտություն, որ եթե կա տարակարծություն, ինչ-որ հարցի շուրջ, ինչ-որ խնդրի շուրջ, եթե մեկը մի բան է ասում, մյուսը մի բան է ասում, եվ մենք չենք կարողանում կողմնորոշվել, մենք չենք կարողանում հասկանալ, թե որ կարծիքն է ավելի արժանահավատ, որ կարծիքին պիտի կարողանանք տեղ տալ ավելի։ Մեզ օգնության է գալիս Աստծու խոսքը, որը բացարձակ ճշմարտությունն է կրում իր մեջ, և Աստծու խոսքի լույսի ներքո է, որ մենք կարողանում ենք շատ ու շատ հարցերի պատասխաններ գտնել։ Ինչու, որովհետև մենք այս աշխարհում ավելի հաստատուն հենարան, քան մշտընջենավոր խոսքն է Աստծու, որ մշտընջենավոր է ներկա մեր կյանքում, ուղղակի չունենք։ Այսինքն, ասածս որն է, ասածս հետևյալն է, որ թացն ու չորը, ճիշտն ու սխալը, սերն ու սպիտակը մենք պետք է զանազանենք իրարից, և եթե ստեղծվել է մի այնպիսի վիճակ, որ չենք կարողանում զանազանենք իրարից, պետք է կարողանանք հասկանալ, որ Աստծո խոսքը այն կարևոր հենարանն է, որի միջոցով կարողանում ենք, ուրեմն, պարզաբանել այս կամ այն երևույթը մեր կյանքի։ Եվ այստեղ է, որ շատ կարևորվում է Աստծու խոսքի մեկնաբանությունը, որովհետև նույն Աստծու խոսքը տարբեր մարդիկ կարող են կարդալ և տարբեր ձևով հասկանալ և տարբեր ձևով վերարտադրել։ Եվ այստեղ է, որ խնդիրներ ունենք, այսինքն այստեղ էլ է, որ խնդիրներ ունենք, մի խոսքով բառացիորեն, տարացիորեն, շատ խորը անորոշություն, իսկ անորոշությունը դա քաոսն է, և քաոսի բերած վտանգն է, որը, ուրեմն, որևէ ճանապարհ չի առաջարկում։ Անորոշությունը, քաոսը, ինքը տգիտության, ուրեմն, խավարի մեջ խարխափելու, շատ վտանգավոր վիճակում լինելու, մնալու, ուրեմն, երևույթն է, որը մասնավորաբար առանց Աստծու լույսի ապրող հասարակության մեջ, մարդկանց խմբերի մեջ, ընդհանրապես մեկ մարդու անձից ներս, հետո ընտանիքում, հետո ավելի մեծ ընտանիքում, հետո գյուղում և մարզում, և այսպես ավելի ավելի միջև ամբողջ երկրագունդ։
Եթե չի լուսավորվում Աստծո խոսքով մեր կյանքը, մեր կյանքի երևույթները, ուրեմն այդ խավարը տարածվում է ամբողջությամբ։ Մենք այսօր Աստծո խոսքը պիտի քննենք եւ առավելաբար մի շատ կարեւոր հատվածի եմ ուզում այսօր անդրադառնանք, այսինքն մեր զրույցը սկսենք, ուրեմն Ամոս մարգարեի մի շատ կարևոր մարգարեությունից, որ խոսում եմ ագահության մասին եւ ագահության տված աղետների մասին եւ թե ինչ ավերածություններ կարող է բերել ագահությունը։ Ասեմ, որ մենք երբ որ այս 30 տարվա մեր կյանքը վերատեսության ենք ենթարկում, պիտի կարողանանք շատ կոնկրետ ձևով համեմատականներ անցկացնել, թե այս պատմական հնարավորությունը, որ մենք ունեինք Աստծու հետ ձևավորելու մեր սեփական մեծ ընտանիքը, որի անունն է Հայկական պետություն, եւ այդ Հայկական պետության մեջ ինչն է կարեւոր եւ ինչն է այն կարևոր նպատակը, որին պիտի ծառայեցնենք ամբողջ մեր պետական ռեսուրսները, մեր մտածողությունը, մեր կյանքը, այսինքն որն է այդ նշաձողը, որը որ մեր ձգտելիք ճանապարհն է։ Եվ այսպես, հիշում եք, ձեզ միշտ խնդրում եմ, որ դուք ինքներդ համատականներ անցկացնեք, և վերատեսության ենթարկեք մեր այս վերջին ժամանակները Աստծո խոսքի այս հատվածի միջից եկող, այս հատվածից ճառագող լույսով քննելու համար։ Լսեք սա, որ նեղում էիք տնանկին առավոտյան ու հարստահարում աղքատին երեկոյան։ Եվ ասում էիք, երբ պիտի անցնի այս ամիսը, որ շահ անեք, և այս շաբաթը, որ բացենք գանձարքները, չափը փոքրացնելու և կշիռը մեծացնելու, ստության կշռաքարեր սարքելու համար, որ արծաթով առնենք աղքատներին, տնակներին, կոշիկների գնով, և մեր բոլոր վաճառքներից շահ ստանանք։ Այս կոշիկի գնով, այսինքն շատ էժան, հա, աղքատներին, տնակներին գնելու պահը, և անդադար, ուրեմն, սեփական շահին հետևելը շատ հայտնի երևույթ էր մեր կյանքում, և ագահությամբ բռնկված մարդկանց այդ ախտը բերեց նրան, որ իրապես ընտրությունների ժամանակ մեր մարդկանց գնում էին, այսինքն մարդիկ ունեին արժեք, և այդ արժեքը սկսեց տատանվել, 5000 էր սկզբում, հետո եկավ 10000 դարձավ, այսինքն մարդը դիտարկվում էր որպես, ուրեմն, առնվելիք մի բան, և ամբողջ միտքը, ամբողջ մեր քաղաքական միտքը, մեր պետության ներքին տրամաբանությունը շարժվում էր այս ուղղությամբ, այսինքն ագահության բռնկված սպասում էր, թե երբ պիտի ամիսը ավարտի, որ հաշվի իրա շահը, թե ինչքան օգուտ ունեցավ։ Այդ ընթացքում օլիգարխներ կերակրել, օլիգարխներ աճեցնել, այդ օլիգարխների նկատմամբ վերահսկողություն ունենալ, այս բոլոր արատավոր երևույթները, որ տեղ գտան մեր մեջ, շարունակելով խոսքը, ասում է. երդվում է Տերը Հակոբի հպարտության համար, թե իսպառ չեն մոռացվի ձեր բոլոր գործերը, դրա համար երկիրը կխռովվի, նրա բոլոր բնակիչները սուկ կանեն, և կելնի նրա վախճանը գետի նման, և կիջնի եգիպտացների գետի պես։ Եգիպտոսը և ընդհանրապես Եգիպտոսի հետ կապված ամեն ինչ, ուրեմն, ասոցացվում է ստրկության հետ։ Այսինքն, երբ որ Աստվածաշունչ Մատյանում Եգիպտոսի և Եգիպտական գետի
մասին զրույց է գնում, դա ուղիղ նշանն է, որ ուրեմն ստրկության է բերում այն ամենը, ինչի մեջ որ մարդիկ ուրեմն մտնում են և ինչ հետևանքներ է ունենում մեր կյանքում։ Եվ ասում է Աստված, այդ հպարտությունը ձեր, որ ձեզ տենց հպարտ եք կարծում ձեզ, այսինքն շատ լավ եք զգում ձեզ, որ այդպիսի գործեր եք անում, այդպիսի սխալ գործեր եք անում, իսկ պարտ չեն մոռացվի ձեր բոլոր գործերը, դրա համար երկիրը կխռովվի և նրա բնակիչները սուտ կանեն և կելնեն, տեղի ունեցավ, չէ, այս ամենը մեր մոտ, որ բնական ցասում էր մեր ամբողջ ժողովրդի մեջ, և ոտքի ելանք և ասեցինք, չենք ուզում, մերժում ենք այդ արատավոր երևույթը, որ մեզ գնում եք, մեզ դարձրել եք առևտրի առարկա, մեր ձայները գնում եք։ Եվ այդ ելնելու այդ ցասումի մեջ, և վախճանը գետի նման, ուրեմն կիչնի եգիպտացների գետի պես։ Այսինքն մեր կարծիքով այդ ցասումը, որ պիտի ելնեինք, ոտքի կանգնեինք, դուրս բերեինք մեր միջից այդ արատավոր երևույթը, մեզ տարավ դեպի եգիպտական, այսինքն մի ուրիշ տեսակի ստրկության մեջ մտցրեց։ Եվ կլինի այն օրը, ասում է Տերը, Աստված, որ արեգակը մայր կմտնի միջօրեին և երկրի վրա լույսը կխավարի ցերեկով, ձեր տոները սքի կվերածեմ և ձեր բոլոր երգերը ողպի, քուրց կգցեմ ամեն տարիքի մարդկանց վրա և բոլոր գլուխներին ճաղատություն, նրա համար կդարձնեմ որպես սիրելիի սուկ և նրանց համար, որ նրա հետ կլինեն որպես ցավերի օր։ Ահա գալիս են օրեր, ասում է Տերը, Աստված, և սով կուղարկեմ երկրին, երկիր, ոչ թե հացի սով և ոչ թե ջրի ծարավ, այլ տիրոջ խոսքը լսելու սով։ Այստեղ մեր Իսահակյանը ոգեշնչվելով այս տողերից ասեց, և կգա հոգուսով։ Աստված հոգի է և Աստծու խոսքը այդ հոգին է։ Ուրեմն Աստված ասում է այդ ագահության պատճառով այդ ծուղակի մեջ ընկած և հետո դրանից ցասումով վեր կացող և եգիպտական նոր ստրկության գետի մեջ ընկնողներին սպասվում են օրեր, որ սով պիտի ուղարկեմ և այդ սովը հացի ու ջրի ծարավ չի լինելու, այլ Աստծու խոսքը լսելու սով։ Մեծ ցավով եմ ուզում սրա մասին խոսել, որովհետև սիրելիներ, տեսնում եմ, որ այսօր մենք շատ-շատ մեծ խցաններ ենք խցկել մեր ականջների մեջ և չենք լսում Աստծու խոսքը։ Աստծու խոսքը լսելու սով է հիմա Հայաստանում։ Եվ որտեղ է երևում այդ սովը։ Երևում է այնտեղ, որ նորից ու նորից մենք չենք կարողանում լսել այն մեծ բացատրությունները, այն ամեն խնդիրները, որ ծագել են մեր մեջ, դրանց բացատրությունները, դրանց հանգուցալուծման ճանապարհները սուր գրքով գտնելու, Աստծու առաջնորդությամբ անելու այդ կանքը չի ձևավորվում մեր մեջ։ Ուրեմն, եթե հիշում եք, ես վերջերս դուրս եկանք մի հարթակ, որ ընդդիմադիրների հարթակն էր, և այդ հարթակից խոսեցինք, և հավատացնում եմ ձեզ, ովքեր որ սենց շատ խիստ քննադատաբար մոտեցան, որ ինչու Տեր Հայրը գնաց, այնտեղ դուրս եկավ, չէ որ ինքը
իրավունք չունեն նրանց կողքին կաննելու այդ թալանչիների, այդ ագահների, այդ գրփողների, մեր ձայները առնողների եւ այլ եւ այլ։ Շատ մեղմիկ ձևով հարցնում եմ, որ ասում եմ, ներեցեք, իսկ դուք լսել եք ինչ եմ խոսել ես այդտեղ։ Ասում եմ, չէ, չեմ լսել։ Ժողով ջան, չեմ լսել, որպես կանոն ոչ մեկ չի լսել։ Ուրեմն մենք եկել ենք, հասել ենք մի կետի, որ ընդհանրապես կարևոր չի, թե ինչ ես ասում, թե ինչը ասվում, ասելիքը կարևոր չի արդեն, չի կարևորվում ասելիքը։ Եվ ինչու է այդպես, որովհետև մեկը մի բան է ասում, մյուսը մի բան է ասում, եւ այնքան են ասել, ժողովուրդը ձանձրացել է այդ ամեն ինչից, մեզ ստիպողաբար քաղաքականացնում են, ինչու։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը պարակտումն է։ Նպատակը թացը չորից չտարբերելն է։ Նպատակը մեզ բաժանելն է, որովհետև հակառակորդը աշխատում է այդ տիրույթում, բաժանում է որպեսի տիրի։ Ովքեր որ լսել են այն խոսքը, որը որ արտաբերել ենք, ուրեմն պիտի շատ խորաթափանցությամբ անդրադառնանք այդ խոսքի շատ կարևոր դրվագներին։ Եվ առաջին դրվագը դա այն է, որ մենք միշտ էլ գտնվում ենք պատերազմի մեջ, եւ այս պատերազմը, որ հիմա կա, մեզ ինչ-որ անհայտ պատերազմ չի սա, այս պատերազմի անունն է ուրեմն Բաբելոն, որ նշանակում է խառնակություն։ Այսինքն Բաբելոնի աշտարակաշինության մասին սկսեցին խոսել, համեմատելու համար այսօրվա մեր վիճակը, այսինքն գլոբալիզացիան իր ամբողջ ուրեմն գործիքակազմով, թե ինչպես է գործում, եւ ազգային արժեքները, ազգայնականությունը իրար հետ նորից ու նորից բախվել են։ Սա երկրագնդի վրա անդադար process է։ Եվ այս process-ի ժամանակ միշտ մենք առաջնորդվել ենք Աստծո խոսքով։ Եվ եթե այսօր էլ պիտի այս սովի պարագայում, Աստծո խոսքը լսելու սովի պարագայում, եթե պիտի չգիտակցենք, որ մենք կարիքը ունենք, հա սոված մարդը ինչ է, ստամոքսահյութը արտադրվում, այնքը սով ազգում ու փնտրում է, որ հաց չէ, հաց միտեղ գնա հաց ուտի։ Ուրեմն սովի իրականությունը շատ կարևոր իրականություն է, եւ մի տեսակ մարդը գալիս է մի վիճակի, որ անելանելություն ունի, պիտի անպայման ճաշակի, հաց ճաշակի, որպեսզի սովը այլևս տեղ չունենա իր մոտ։ Հիմա Աստված ասում է, եթե ձեր մեջ չի հասունանում, որ իմ խոսքը ուտելու, իմ խոսքով առաջնորդվելու, որտեվ ուտել իր խոսքը, հա, կշտացնել սեփական հոգին, դա նշանակում է, որ մենք գտնում ենք ճանապարհը մեր փրկության, այսինքն գտնում ենք ճանապարհը դեպի Աստծուն մոտենալու։ Սոված մարդ ինքը գիտակցում է, որ ինքը պահանջ ունի, եւ իր պահանջը պիտի բավարարի։ Սա շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է։ Եվ տեսեք, այդ ամբողջ պատերազմական իրավիճակը, որ մենք այսօր պատկերացնում ենք, որ ինչպես է գլոբալիզացիան գալիս, ինչ գործիքա կազմով է աշխատում, ինչ հնարքներ ունի, այդ ամբողջ խնդիրները մանրամասն պիտի բացահայտենք, որովհետև եթե չբացահայտենք, պիտի գնանք դեպի այդ խառնակություն, պիտի գնանք դեպի այդ ըմբոստություն։ Աստծուն հաճելի չեղավ այդ վիճակը, այդ միալեզու, հա, այսօր աշխարում եթե ուզում ես մի բանի հասնես, մի բան անես, պիտի ո՞ր լեզուն սովորես, ժողովուրդ ջան, ի՞նչ է, գաղտնիք է, ոչ, անգլերեն։ Եթե անգլերեն չիմացար, ոչ մի բան չես կարա հասնես, ուղղակի չես կարա հասնես,
Եթե ուզում ես շատ լավ ինչ-որ գիտության մեջ կամ ինչ-որ մի որևէ բնագավառ, կարևոր չի, որևէ բնագավառում, եթե դու ուզում ես հաջողության հասնես, հա, բիզնեսի ոլորտ է, մեկ, մյուս, պարտադրված ես անգլերեն իմանալ, պարտադրված ես, որովհետև Բաբելոնի մեկ լեզվով խոսելու այսօրվա լեզուն դա անգլերենն է։ Եվ Բաբելոնի ամբողջ նշանակությունն ու իմաստը ինչի մեջ էր, հետևյալի մեջ էր, որ մենք կպաշտպանվենք քո ջրհեղեղից, մենք ըմբոստանում ենք, որ դու ես տերը երկրի և դու չպիտի լինես տերը երկրի, մենք ենք, մարդիկս ենք տերը այս երկրի, մենք ոնց ուզում ենք, այդպես պիտի ապրենք։ Այդ նույն վիճակն էր նաև Սոդոմում և Գոմորում։ Մենք ինչպես ուզում ենք պիտի ապրենք, ոչ մի խիղճ, ոչ մի բան, ոչ մեկ մեզ չպիտի հանդիմանի, մենք ինչ սեռական ուղղվածություն ուզում ենք, այն պիտի ունենանք։ Այսօր այդ կոնվենցիաների միջոցով մեզ բերել են, այդ նույն բանը պարտադրում է։ Ասում են, թողեք երեխաները իրանք որոշեն իրանց սեռը։ Այսինքն, սա այս երևույթները ինչ որ կատարվում ա մեր մեջ, այդ ամենը արդենիս եղել ա, հիմա նոր բան չի կարա կատարվի այս երկրագնդի վրա, նոր բան չկա երկրագնդի վրա, ամեն մի նոր բան, որ մեզ նոր ա թվում, դա շատ վաղուց մոռացված հինն ա։ Եվ այսպես այդ բաբելոնաշինության, բաբելոնի աշտարակաշինության գործի մեջ շատ կարևոր մի հատ գործիք ունեն իրանք, շատ կարևոր, դրա անունը չգիտեմ, մուրճի ու կացնի խառնուրդ մի հատ գործիք ա, շատ վտանգավոր և կտրող, հատող և մեխող, շատ ուժեղ գործ ա անում այդ գործիքը։ Դրա անունը գիտեք ինչ ա, ժողովուրդ ջան, սրա մասին ասեցի, հետո մանրամասը կխոսենք և այսօր եկել այդ ժամը, որ դրա մասին մանրամասը խոսենք։ Դա դեմոկրատիան է։ Դեմոկրատիան այն գործիքն է, որի միջոցով, ուրեմն, այս աշխարհում իշխանություն ունեցող, այս աշխարհի մութ աշխարհի իշխանությունը, որ փողի իշխանությունն է, այսինքն ում փողով որ առաջնորդվում ենք, բոլորս համեմատվում ենք և որ փողով որ մեր մեջ գործառույթ է կատարվում, հա, այդ փող ունեցողներ ինքը պարտադրում է դա։ Եթե ժամանակին, ասենք 5 դարերում ենթադրենք հռոմեական կասրությունը և ուրեմն պարսկական կասրությունը իրար հետ ինչ-որ պատերազմել են և ստացվել է այնպես, որ հռոմեական կասրությունը ինչ-որ հողեր կարողացել է ավելի գրավի, հա, այն ժամանակ ինքը ինչ գործիքներ էր օգտագործում, որպեսզի կարողանա ճիշտ հարկահավաքություն անի, այսինքն անցնցում ինչ-որ բաներ կատարի, հա, պատմության ընթացքում ոնց էր տեղի ունենում, շատ հեշտ, այսինքն զորախմբեր իրանց ջոկատներով, բանով, հա, գնում էին տեղի բոլոր տղամարդկանց ստորացնում էին, զինական որևէ վարժություններ չէին թողնում անեն, որևէ զենք չէին թողնում, որ օգտագործեն, հմտանան, ստուգում էին բոլորին, որպեսզի զինվորական առումով նրանք չունենան որևէ պատրաստություն, հետո բերում էին ուրեմն հավատքի նույնականացման, ինչու, որպեսի հեշտ լինի, որպեսի չասեն, ես ինչ օրը չենք կարա ես ինչ բանը սենց անենք, որտեվ մեր ծիսական առումով ես ինչ օրն ա, հա, եթե գալիս են ծիսական նույնականացման, այսինքն հոգևոր ընկալումների նույնականացման, արդեն այն երկիրը, որը իշխում է, այդ երկիրը կարողանում է շատ հեշտ, շատ հանգիստ հարկահավաքություն անել։ Այսինքն ինչ ա սա նշանակում, սա նշանակում ա, որ ամեն մի ժամանակում պատմության որևէ ընթացք եթե քննելու լինենք, այս պրոցեսները այս կամ այն չափով ուրեմն կառավարում է իշխող երկիրը։ Այսօրվա իշխող երկիրը կամ երկրները, սրա բակագծերը
հələ որ չեմ բացում։ Ինչ է անում, ես նույն բանը անում եմ, բայց այսօրվա ժամանակակից ֆորմաների ձևերի մեջ։ Եվ այդ ժամանակակից ձևերից մեկը դա հետևյալն է՝ դեմոսկրատոսը, որի մասին այսօր մի փոքր ուզում եմ խոսենք։ Դեմոկրատիա, գիտեք, դեմոս հունարեն նշանակում է ժողովուրդ, կրատոս նշանակում է կառավարել, ղեկավարել։ Դեմոսկրատոս, այսինքն ժողովուրդը կառավարում է, ժողովուրդը վարում է։ Ուրեմն, այստեղ ամբողջ խափեությունը, ամբողջ խափեությունը ժողովուրդ ջան, այս դեմոս բառի մեջ է, ժողովուրդ բառի մեջ է։ Այսինքն, պիտի նախ եւ առաջ ասենք մարդկանց, սահմանեք, ինչ է նշանակում ժողովուրդ։ Ասեմ ձեզ, ժամանակին դեմոսկրատոսի օգտագործումը եղել է հունական մշակույթում, հռոմեական մշակույթում, եւ իրեն չարդարացնելու պատճառով այն ժամանակ ժողովուրդ ասածը մի քիչ ուրիշ բանի նեգատիվն էին։ Մի որոշ դարեր հետո ժողովուրդ ասածը լրիվ ուրիշ բանի նեգատիվն էին։ Մի որոշ ժամանակ որ անցավ, արդեն ժողովուրդ որ ասում էին, հասկանում էին միայն ռամիկներին եւ ստրուկներին։ Այսինքն մի ժամանակ մի տեսակ քաղաքաբնակ, այտենց արիստոկրատ մասային էին ասում ժողովուրդ։ Մի որոշ ժամանակ որ անցավ, ասեցին, չէ, ժողովուրդը ուրեմն իրանք չեն, ժողովուրդը ավելի այտենց ազատներն են, ովքեր որ ստրուկ են եղել ժամանակի եւ հիմա ազատագրվել են։ Եվ հետո ասեցին, չէ, ժողովուրդ ասածը դա այդ նույն ստրուկներն են, նույն այդ ռամիկներն են, նույն բաներն են, ու տեսան, որ ուրեմն չի արդարացնում իրան այդ մեխանիզմները պետությունը կառավարելու, պետությունը ղեկավարելու գործում, որպես մեթոդ, որպես աշխատող կյանքի կոչվելու համար հարմար ձև, չունի հիմք, չունի հնարավորություն։ Որովհետև արևելքը ինչ էր առաջարկում, արևելքը առաջարկում էր Մոսեսի ինստիտուտը, այսինքն որ մի հոգու է ընտրում Աստված, եւ այդ մի հոգու միջոցով է մնացած, ուրեմն դատական համակարգ, օգնողների համակարգ եւ այլ եւ այլ, այսինքն պետականագիտական միտքը նաեւ զարգացել էր արևելքում, եւ արևմուտքը առաջարկում էր մի բան, որը ոչ չէին հնարավոր չէր կյանքի կոչել։ Արևելքում ինչ որ ձևով հնարավոր էր։ Մենք արևելյան ժողովուրդ դինելով հանդերձ, մենք այսօր էլ ման ենք գալիս փրկողին, փրկիչ ենք ման գալիս, այսինքն մարդու ենք ուզում, որ մարդը լինի ղեկավար։ Այսինքն մեկը լինի, որ իրա հետևից գնանք մենք բոլորս, հա։ Մեր ընկալումը ավելի աստվածաշնչային ընկալում է։ Եվ մեր տեսակ ժողովուրդներին, ուրեմն իշխելու եւ ստրկացնելու համար այսօր օգտագործվում է դեմոսկրատոսը, որը որ հրեական փողերով վերակենդանացման ենթարկվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինչ կատարվեց, կատարվեց շատ հետաքրքիր մի բան, իմիջիայլոց այս գործիքը, որի միջոցով մենք հիմա շփվում ենք, սա էլ, ուրեմն այդ երևույթի կարկառուն գործիքներից մեկն է։ Հա, մենք ստեղ մի քիչ շահեկան վիճակում ենք, որ եթե ես այս նույն բաները անգլերեն լեզվով ասելու լինեի, անմիջապես ինձ բլոկ կդնեին, բան սենց կփակեին, ես ինչա խոսում, փակեք սրան, եկելա մեր գործիքը վերցրելա, մեր դեմ բաներ ա խոսում։ Այս առումով մի քիչ շահեկան վիճակում ենք, բայց այդուհանդերձ ունենք հնարավորություն այսօր խոսելու այս մասին, բարձրաձայնելու, խոսում ենք ու փառք Աստծո։ Եվ ինչ է ստացվում, ստացվում է, որ այդ դարերի խորքում մահացած այդ մումիային, հա, այն որ մումիային գտնում չէ մի քեր, այտենց ինչ որ հատուկ նյութերով սենց սրսկել են, մկաններ են աճեցրել եւ այլ սենց կաննացրել են ոտի ու քայլեցնում են այդ դեմոսկրատոս ասացին, որն է սրա մեջ խափեությունը։ Ուրեմն, եթե դու ժողովրդին չես բացատրում, թե ինչ բան է ընտրություն եւ այդ ընտրության պատասխանատվությունը,
Եվ եթե ժողովուրդը, որ չի զգում իր հավաքական կյանքի մեջ սպառնացող վտանգները, որովհետև ինքը մեկ ամբողջ օրգանիզմ չի կարող կայանա, դու ստացվում ա, որ այդ միջոցով բերում ես իշխանության մի մարդու եւ հետո սկսում ես դրսից այդ մարդուն ղեկավարել եւ միշտ մատնանշել, որ ժողովրդավարություն ա, դուք չեք ընտրել, դուք եք ընտրել ժողովուրդ ջան, բայց չգիտես ինչու այդ ովքեր որ առաջարկում են, իրանց մոտ դա չի գործում, այդ մեխանիզմները իրանց մոտ լրիվ ուրիշ մեխանիզմներ են։ Ու գիտեք, այսքան դարերով ապրած ժողովրդին մեզ հայերիս ուզում են հիմարի տեղ դնեն։ Ես մի քիչ շատ բան եմ էլի նայում սրան, ժողովուրդ ջան, ասեմ, ոնց կարելի ասենց այսքան արհամարանք մեր նկատմամբ։ Միգուցե արժանի ենք, բան չունեմ ասելու, բայց մենք տենց հեշտ խաբվող ժողովուրդներից չենք, ասեմ, հայը չսպասված պայն ինձ մի հատ բան կանի, որ շատ ու շատ այդ իրենց մտածողներ, իրենց այդ, չգիտեմ, հատուկ ինստիտուտներ են աշխատում, թե ինչպես այդ դեմոսկրատոսի միջոցով որ երկիրը ոնց կանդեն, որ երկիրը ոնց բերեն կախվածության եւ ստրկության եւ հեշտ լինի այդ երկրում ուրեմն հարստահարումը։ Եվ առաջին ուրեմն բանը, խայծը, այսպես ասած, երազանքն է, փուչ երազանքը։ Եվ որն է դա? Վայ, Եվրոպա եք գնալու, ինտեգրվում ենք Եվրոպա, ինձ լավ, գնալու եք էքսկուրսիաներ, բաներ, դուք էլ եք եվրոպացի դառնալու, այնքան լավ է լինելու ձեր կյանքը, ձեր ցավը տանեմ, դեմոկրատական արժեքները հլա ընդունեք, տեսեք ինչ էր կատարվելու ձեր մեջ։ Անկեղծ ասեմ, մեր ուրեմն այս հեղափոխություն ասվածից հետո մեծ երազանքներ ունեի, որ ես էլ մի օր երեց կնոջ հետ կգնամ Իտալիա, որովհետև տոմսի արժեքները, որ ասեցին, թե ինչքան ա լինելու, վա, ինչքան առարկայական դարձավ, եւ առավելաբար ուզում էի Սուրբ Ղազար կղզի գնալ, դրա համար երազանքների գիրկ ընկա ես էլ։ Հետո շատ արագ Աստված սթափեցուց, ասեց, երիտասարդ, ինչ ես երազում, այո, գնալու ենք Եվրոպա, առանց վիզայի ռեժիմ, առանց բան, այնքան լավ կյանք, հզոր, գեղեցիկ, գնալու եք, պտտվեք ամբողջ Եվրոպան, ըմբոշխնեք այդ դասականությունը։ Եվ այս փուչ երազանքներով խեղճ ժողովուրդներին, խեղճացած ժողովուրդներին, խեղճացրած ժողովուրդներին, ուրեմն կերակրելով այդ կեղծ արժեքներով, որ մարդու իրավունքներն են շատ կարևոր, մարդը, որ առարչության կենտրոնում է, իբրև քրիստոնեական ուրեմն բանն էլ իր մեջ հենք ունի, մարդն է շատ կարևոր, եւ շատ ծիծաղելի իրավիճակում իրենք իրենց հակասում են, ասենք այսքան մարդը զոհվել, հա, պատերազմը տեղի ունեցել, շատ պատերազմական սարսափելի հանցագործություններ են տեղի ունեցել, միջև հիմա էլ գերիներին չեն հանձնում, այդ մարդկանց իրավունքները կոնկրետ ոտնահարվում են, և այդ ջատագովները, այդ դեմոսկրատոսի այդ կարկառուն երկրները, որոնք խորհուրդ են տալիս, որ մենք էլ քայլենք այդ ճանապարով, ձեն չեն հանում, ոչ մի բան չեն ասում, ոչ դատապարտում են, ոչ կռիվ են անում, ոչ պատժում են ստահակին, հա, չար բանանողին, բայց հերիքա ինչ որ Նավալնի անունով մեկին ռուսական կայսրությունում, որը կոչվում այսօր Դաշնություն, բան տարկել են, ինչ որ նրա իրավունքներին կպել են, ինձ ոտնահարել են, բան, ամբողջ այդ քաղաքակիրթ, ինչպես ասում են հասարակությունը, ոտքի է ելև, դատապարտում է, որ խոսքի ազատությունը ուրեմն սանձահարվում է։ Ժողովուրդ ջան,
Այսօր ուզում եմ ձեզ կարդալ նաև հայտնության գրքից մի հատված։ Հայտնության գրքի երրորդ գլուխն է, որ պատգամ է ուղղվում Լավոդիկիայի եկեղեցուն և Լավոդիկիայի եկեղեցու հրեշտակին գրիր, այսպես է ասում ամենը. Հավատարիմ և ճշմարիտ վկան Աստծու արարածների սկիզբը։ Գիտեմ քո գործերը, որ ոչ սառն ես և ոչ տաք, երանի դու սառը լինեիր և կամ տաք, սակայն դու գաղջ ես, ոչ տաք, ոչ էլ սառը։ Հիմա իմ բերանից պիտի փսխեմ քեզ, քանի որ ասում ես, հպարտ եմ և առավել հարստացա, ու ոչ մի բանի կարոտ չեմ, բայց չգիտես, որ դու ողորմելի ես, թշվառ և աղքատ, մերկ և կույր։ Արդ մի խորուրդ տամ քեզ, ար գնիր ինձնից կրակի բովով անցած ոսկի, որ հարստանաս, գնիր սպիտակ զգեսներ, որ հակնես, որպեսի ծածկես քո մերկության անվայելչությունը, և քո աչքերին դեղ դիր, որ տեսնես։ Ես ում սիրում եմ, նրան հանդիմանում եմ և խրատում։ Նախանձախնդիր եղիր և ապաշխարիր։ Ահավասիկ ես դրան առջև եմ և բախում եմ, եթե մեկը ականջ դնի իմ ձայնին և բացի դուրը, կմտնեմ նրա մոտ և կնդրեմ նրա հետ նայել ինձ հետ։ Հաղթողին թույլ կտամ նստել ինձ հետ իմ աթոռին, ինչպես ես հաղթեցի և նստեցի իմ հոր աթոռին, ով ականջ ունի թող լսի, ինչ հոգին ասում է եկեղեցիներին։ Աստծո համար ամենա սարսափելի պահվածքը մեր դա գաղջությունն է, գաղջ, այսինքն գոլ։ Ասում ավելի լավա սառը լինեիր։ Սառը անտարբեր, ընդհանրապես ասեին ինչ չէ դարձում Աստծո խոսքը, ես էլ եմ գնում միանամ, չգիտեմ, այն հեթանոսական պատկերացումներին, չեմ ուզում քո ճշմարտությունները, հետո ինչ որ ես եմ առաջինը քրիստոնյա պետություն եղել, հետո ինչ որ ես առաջին զավակդ եմ եղել, հիմա հրաժարվում եմ դրանից, չեմ ուզում։ Անդրանիկ զավակդ եմ, Անդրանիկ զավակի իրավունքները ես տված եղել ինձ, ամբողջ աշխարհում կկայել եմ, որ քրիստոնյա պետությունը ինչպիսին պիտի լինի, և հիմա եկել է հասել 21-րդ դարնա, չենք ուզում, Աստված ջան, չենք ուզում քո հետ քայլենք, ասում եմ ավելի լավա տենց ընես, կամ տաք ընես, այո, նախանձախնդիր, վկայելու ենք, նորից ենք վկայելու, իհեճուկս բոլոր դժվարությունների վկայելու ենք, նորից ուժեղանալու ենք, նորից քո զորությունը բերելու ենք մեր երկիր, մեր երկիրը ոտքի ենք կանգնացնելու, այստեղ քո զորության օրհնություններն ենք վայելելու, որպեսզի երկնքի արքայությունում մեր տեղը հստակ լինի, պատերազմելու ենք, ոգով ուժեղ ենք լինելու, բայց դու գաղջ ես, ասում ա, ոչ են ես, ոչ են։ Ուրեմն, նախանձախնդիր եղիր և ապաշխարիր։ Նախանձախնդրությունը կարևոր բան ա, շատ կարևոր բան ա, որ մենք Աստծուն վերադառնալու, ապաշխարելու նկատմամբ մեծ նախանձախնդրություն ունենանք։ Այդ միջոցով ա, որ դուրս ա գալու մեր միջից այսքան ատելության մթնոլորտը, այսքան չարության մթնոլորտը։ Ամեն մեկիս ապաշխարությունից ա կախված, որ մենք կարողանանք լսել դիմացինին, տեսնել ինչու է այսպես մտածում դիմացինը իմ մասին։ Ամեն մեկիս ապաշխարությունից ա կախված, որ ասենք նստենք, մի զրուցենք իրար, տեսնենք ինչն ա խնդիրը, ինչ խնդիր ունենք։ Ուրեմն, այս հատվածի վերջին խոսքերն եմ նորից ընթերցում,
որտեղ ասվում է. Հաղթողին թույլ կտամ նստել ինձ հետ իմ աթոռին, ինչպես ես հաղթեցի եւ նստեցի իմ հոր աթոռին. Ինչ հաղթողի մասին է խոսքը, ժողովուրդ? Էս ով է, էս ինչ հաղթողը? Էս մշտնջնավոր պատերազմը, որը կյանքի եւ մահվան միջև է, որը Բաբելոնի եւ Բաբելոնի աշտարակի դեմ է. Ես ամեն ինչի ես թողու բողի մեջով, ես կյանքի բոլոր դժվարությունների մեջով հաղթանակած դուրս գալու մեջ է խնդիրը. Այստեղ քրիստոնյան հաղթելու պատվեր ունի, կոնկրետ հաղթելու, հաղթահարելու, ոչ թե ընկճվելու, ոչ թե ձուլվելու, ոչ թե լուծվելու, ոչ թե հարմարվողականությամբ ասել, դե լավ, ես կոնվենցիաներն ընդունենք, ոչինչ, այնքան որ գնանք այդ լավ Եվրոպային, այդ համասեռամոլությունը, բանը ոչինչ կվերացնենք, մեր միջից մեր ազգը լավն է, չենք թողի, բայց մի կեր դուրս գանք այս վիճակից, հույսներս դնենք ռուսի վրա, ՆԱՏՕ-ի վրա, այս մեկի վրա, այն մեկի վրա. Ժողովուրդ, մի գրառում եմ արել, այդ գրառումը չգիտեմ, նայում եմ, տեսնում եմ, մի քանի հոգի եք նայել, մի քանի հոգի. Զարմանում եմ, ինչ վիճակում եք գտնում, շատ զարմացած եմ, անկեղծ եմ ասում. Մեկ, երկու, երեք, էլի կխոսեմ, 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 տեսնեմ, էլի չեք արձագանքում ոչ մի բանի, չեք արթնանում. Էլ ես էլ չեմ խոսի. Բոլոր այն ժողովուրդներ, ովքեր որ չեն գիտակցում, թե ինչ վտանգ կա կյանքին սպառնացող, և չգնահատելով հանդերձ այդ վտանգները, չեն կարողանում համապատասխան զգոնություն և ուշադրություն դրսևորել, այդ բոլոր ժողովուրդները զոհաբերվում են. Չկասկածեք դրան, բնության օրենքա դրել Աստված, այս աշխարհում այդ բնական օրենքն է, ջունգլիների օրենքն է. Մենք չենք կարող գնանք գայլից նեղանանք, ասենք այն վատ վազող եղնիկին, ինչի գնացիր, բռնեցիր, կերար, այդ եղնիկը չէր կարողանում արդեն ճիշտ արագությամբ վազի, որ կարողանա դուրս բռնի, փախչի, չկարողացավ գնահատի, որ գայլը մոտեցել է իրան ավելի շատ, քան ինքը պատկերացնում էր, և շատ ավելի շուտ պիտի փախչեր, չգնահատեց ինքը. Այս գնահատականը եթե չկա, ստեղից է գալիս, որ դու թշնամուն ընդունում ես որպես բարեկամ, բարեկամին ընդունում ես որպես թշնամի, չես ճանաչում ով ով է։ Ու այդ դեպքում չես կարող հաղթես, չի ստացվի, բայց դու պարտավորություն ունես Աստծուց դրված, որ պիտի հաղթես, ինքն էլ է հաղթել, ինքը մենակ վեր կացավ, մահվան դեմ կանգնեց, անվախ ձևով կանգնեց, խաչի մահվան դեմ կանգնեց, այդքան քարկոծումների, այդքան չարախոսությունների միջով անցավ, հաստատեց իր Սուրբ Եկեղեցին, որ մենք այսօր այդ Սուրբ Եկեղեցու մեջ միասնաբար մի ընտանիքի զգացողությամբ կարողանանք հաղթահարենք շատ ու շատ խնդիրներ, բայց այսօր մեր մեջ է պարարակտությունը նաև։ Ասենք հայոց եկեղեցու քանան դուրս է գալիս, ասենք, չգիտեմ, մի բան ասում, իմ նման դմբո քանա, մի բան ասում, մեկի տեսնում է շատ բարեպաշտ, շատ լավ, շատ զուսպ, հավատացյալ մարդը, սկսում է միանգամից կյանք սովորացնել, իմաստություն սովորացնել, դուք հասկանում եք ես ուր ենք ասել, դուք պատկերացնում եք ես ուր ենք ասել, ես չեմ հասկանում սա ինչի արդյունքա, չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, լավ, ես իմ գործը լավ չեմ կատարել, վատ եմ քարոզել ձեզ, բայց ձեր խիղճը, ուր մնաց ձեր խիղճը, այսինքն խղճի հետ էլ արդեն հաղորդակցություն չկա, սովա լինելու, Աստուխոսքը լսելու սովա լինելու,
Ովքեր չեն ուզում սոված մնան, խնդրում եմ ձեզ, արթնացեք, արթնացեք, և ապաշխարեցեք, Աստված պահապան բոլորիս։